քննարկում են կառավարության կողմից ներկայացված Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին եւ հանրային ծառայության մասին Հարգելի գործընկեր Եվ հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարց հիմնական զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչեր Տերտերյան համացիկ պարոն Տերտերյան Բարև ձեզ հարգելի պարոն Սիմոնյան հարգելի խորհրդարան ձեր քննարկմանը ներկայացում են երկու օրենքների նախագծեր Հիմնականը Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի անվտանգ օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու ովանդակային առումով խնդիրը հետեւյալն է որ առաջարկում ենք Երևան քաղաքում տեղակալների թիվը քաղաքապետի տեղակալների թիվը մեկով ավելացնել օրենսդրական լուծման առումով 4-ը դարձնել 5 եւ հանել կամ օրենքի կարգավորումներից դուրս բերել գլխավոր ճարտարապետի հայեցողական պաշտոնը համապատասխան փոփոխություններ են առաջարկում նաև հանրային ծառայության մասին օրենքում ովանդակային առումով խնդիրը հետևյալն է որ Երևան քաղաքը ունի բազմաթիվ ծառայություններ ստորաբաժանումներ նաև հանրային հարթակում կան մասնագիտական կառույցներ, հասարակական կազմակերպություններ, խորհուրդներ, ովքեր որ այս ոլորտում իրենց կարևոր եւ հեղինակային դերակատարմամբ ու ակտիվ մասնակցությամբ համատեղ աշխատանքի միջոցով կանոնակարգում են քաղաքի ճարտարապետական զարգացման եւ դրա հետ թղթակցվող խնդիրների կարգավորումը եւ նպատակահարմար է գտնվել քաղաքապետարանի կողմից, որ այս գործառույթները, շատ կարևոր գործառույթները համակարգվեն վարչական պետական պաշտոն զբաղեցնող վարչական համայնքային պաշտոն զբաղեցնող առանձին տեղակալի ինստիտուտի կողմից եւ կանոնակարգվեն ըստ համայնքային ծառայության եւ նաեւ հանրային ծառայության օրենքով նախատեսված կանոնակարգումների ես զեկուցեմ որ բավականին ընդգրկուն եւ մասնակցային քննարկումներ են անցել այս նախագծերը հատկապես բնականաբար բովանդակային մասով, ինչի մասին ես զեկուցել եմ մեր համապատասխան հանձնաժողովի նիստին քննարկման ժամանակ, ունենք որոշակի կարծիքներ, որոնք որ ընդհանուր առմամբ ողջունելի են համարում այս մոտեցումը եւ ենթադրվում է, որ նա կդիտվի արդյունավետ եւ կկարողանա նոր ինստիտուտը, ի նկատի ունեմ առանձին այդ գործառույթներով զբաղվող տեղակալ քաղաքապետի պատշաճ եւ ամբողջական օգտագործի նշածս կառույցների հիմնարկների, որտեղ Երևան քաղաքում դրանք էլ կան եւ նաեւ հասարակական ու մասնագիտական հանրույթի հնարավորությունները եւ մասնագիտական ունակությունները այս չափազանց կարեւոր ոլորտի կարգավորման արդյունքում հարց հնչեց հանձնաժողովում ինչու Երևանում եւ ոչ Գյումրի Վանաձորում ենթադրում են, որ այստեղ էլ պատգամավորներին դա հետաքրքիր կլինի։ Պատասխանը եւ մեկնաբանությունը հետեւյալն է, որ այնուամենայնիվ մենք Երևանում ունենք կառուցվածքներ եւ ունենք որոշակի ունակություններ, հնարավորություններ, մասնագիտական հանրային ակտիվություն, ինչը ցավոք սրտի այս պարագայում բավարար չափով Վանաձորում ու Գյումրիում չունենք։ Հաջողելու դեպքում վստահ ենք, որ այս խնդրին կարելի կլինի անդրադառնալ հետագայում, նաև փորձը հաշվի առնելով եւ նմանատիպ հարթակներով կամ մասնագիտական գիտելիքը փորձառությունը գեներացնելու եւ միտեղ մեկտեղելու հնարավորություն ու փորձառություն ձեռք բերելու պարագայում դա հնարավոր կլինի անել նաեւ խոշոր քաղաքներում Գյումրիում եւ Վանաձորում եւ հնդացած նաեւ մեր մյուս համայնքային ենթակառուցվածքներում սա է օրենքների նախագծերի բովանդակությունը Խնդրում եմ համապատասխան դիրքորոշում, կարծում եմ, որ մենք այս փոփոխություններով այս կարևոր ոլորտին Երևանի քաղաքային համայնքում կարողանանք նոր որակ ու նոր ռեսուրս ու հնարավորություններ հաղորդել։ Միասին կհետևենք ընթացքին եւ անհրաժեշտության դեպքում չեմ բացառում, որ նորից կդիմենք օրենսդիրին համապատասխան կամ նպատակահարմար այլ միջամտություններ ու փոփոխություններ նույնպես անելու նախաձեռնությամբ շնորհակալություն